Երեք ազգային ժողովում քննարկվում էր Հայաստանի Հանրապետության պետական պարգևների և կոչումների մասին օրենքում փոփոխությունների փաթեթը։ Արդարադատության փոխնախարար Արմենուհի Հարությունյանը հայտարարել է, որ ներկայիս օրենսդրությամբ 17 պատվավոր կոչումներ են սահմանվել։ Այս պատվավոր կոչումների շնորհումը ներկայումս բացասական ազդեցություն է ունենում առողջ մրցակցության բարոյահոգեբանական մթնոլորտի վրա։ Ըստ նրա, պետք է վարկանշային համակարգ ստեղծել ու ոլորտային մրցանակաբաշխություններ իրականացնել, որովհետև, ըստ ուսումնասիրությունների, պատվավոր կոչումների ինստիտուտ առաջադեմ երկրներում չկա։ Առաջարկվում է չեղարկել պարգևները։ Արմլուր կետեմը այս հարցի հետ կապված զրուցել է երգիչ Գուսան Արամասատրյանի որդու Արտաշ Ասատրյանի հետ։ Star News-ը ներկայացնում է սիրված երգչի մեկնաբանությունը հարցի վերաբերյալ։ Չեմ կարծում, որ կարելի է անտեսել կամ հետ կանչել, վերցնել կոչումները, եթե եղել են նման խնդիրներ, որ ինչ-որ մարդկանց կանչել ու ծանոթի կարգով տվել են, այդպես կարող են լինել շատ քչերը, բայց իմ գոլեգաներից շատերը այդ արժանապատվությունն ու վաստակը ունեն, ու այսօր էլ մեր աշխարհից շատերը կան, որ ասում են՝ «Ռաբիզ, բայց այդ մարդիկ մեծ գործեր են անում, որ այդ մարդկանց ամբողջ կյանքում չեն գնահատել ու հիմա էլ չգնահատեն, թող չգնահատեն»։ Տենամ հետո ինչ, տենց չգնահատելով ուր են գնալու։ Լրագրողի այն դիտարկմանը, որ ասում են, ինչու պետք է Արմենչիկին կոչում տալ, իսկ Տիգրան Ժամկոչյանին ոչ, Արտաշ Ասատրյանը հետևյալը նշեց. Ճիշտ են ասում, Տիգրան Ժամկոչյանին էլ պետք է տան, Տիգրան Ասատրյանին էլ, այսօր Արկադի Դումիկյան ունենք, շատ լավ տղերք ունենք, որ միլիոնավոր, միլիարդավոր երգեր են երգում ու ծափեր են բերում, այս ազգին ճանաչում են բերում, բա էդ, լավ, թող իրենք չտան, ուրիշը տա, մենք էլ տենց մոռանանք։ Ինչի Տիգրան Ժամկոչյանը այս ազգի զավակը չի։ Իմ YouTube-յան դիտումները 120-ից 130 միլիոն են։ Բա ով պետքա գնահատի։ Թող չգնահատեն, թող օտարը գնահատի։ Էդի չի մեր համար, մեր ընտանիքի համար չափանիշ, մեր համար մեր ժողովրդի սերը ու ծափերն են։ Ինչի համար շատ շնորհակալ եմ, բայց եթե գնահատելու տարբերակ կա, պետքա բոլորին ճիշտ նայեն։ Պետքա կոչումները տան, խրախուսեն, որ այս մարդիկ ճախրեն։ Չեմ ընդունում, պետքա գնահատեն, նեղված եմ ու նեղվում եմ, անկեղծացել էր Արտաշ Ասատրյանը։ Դե իսկ Star News-ը այս հոլովակի համար այսքաններ առանձնացրել, ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ տեսանյութ, որտեղ Արտաշ Ասատրյանն է իր որդու Գրիշա Ասատրյանի հետ։ Ներկայացնում ենք նաև Ասատրյանների ընտանիքի կենթանի կատարումները։ Hallelujah, hallelujah.
هم يركوم هم بنلاقو ميت بيمين نيس باسون باسون كريشون نيس اساتيا انزت بات اباغان اباغان تورميت ملوك نيك مياسي يركيك ارا مياسي يركيش نري تروتس ارتو بلير بابس مز ارا تينا ارا نيل ماير نيل كوهاير نيل بولوريس متسرنل أشخارنك أراجينا أرامنك إمهارنك إمهارنك غوستانك بولوريس متسرنل أشخارنك سلام Ողջույն իմ շատ սիրելի ընկերներ Հայ ժողովուրդ ջան ձեր ցավը տանեմ Ուզում եմ մի փոքր Մեսեջի կարգի ասեմ, հաղորդագրության կարգի ասեմ, վիդեոգրց ասեմ, Փառք Աստծուն, Փառք Տիրոջը, ես շատ առողջ եմ, ես հատուկ իմ ցանկությամբ նիհարել եմ ու պայքարում եմ, որ էլի դեռ պետք է նիհարեմ ժողովուրդ ջան, որ շատ սիմպո, շատ սիրուն, շատ թեթև, շատ ավելի ակտիվ աշխատանքներ գործունեություն կատարեմ ուրախացնեմ ժողովրդիս, էլ ավելի կյանքս երկարացնեմ, որ ձեզի շատ ծառայեմ ժողովրդ ջան, շատ շատ լավ երկեր երկեր ձեր համար։ Հիմա ես ճանապարհին եմ, մեկնում եմ այս Վարկյանին, օդանավակայան, ինքս թռիչք ունեմ մի օրով, գնում եմ ուրախացնեմ ժողովրդին Ամերիկայի մեջ, նորից վաղը վերադառնալու եմ, շատ շատ ընկերներ զանգեցին Շվեդիայից, Եվրոպայից, Ռուսաստանից, տարբեր տեղերից, Facebook-ով ասում Արտաշ ջան, օպերացիան անում քեզ։ Ոչինչ, թող ինձ Facebook-ով օպերացիան եմ, Փառք Աստծուն, Փառք Տիրոջը, ես առողջ լինեմ, ուրախացնեմ ձեզ, ծառայեմ ձեզ, ձեր կյանքին մեռեմ, հայր ջան։ Էլի եմ նիարել, որ էլի նիարեմ, էլի ասեն, ասեք Արտաշը վիզա դրել, էլի եմ նիարելու, որ ավելի շատ ապրեմ ես ուրախացնեմ, պաճում եմ բոլորին, սիրում եմ ձեզ, հայր ջան։ Աղոթենք մեկս մեկի համար առողջ լինենք ես կյանքում, իրար ուրախացնենք, չեն կարում չխանգարենք, այն մարդիկ էլ որ աշխատում են, մենակ քաջալերենք, ծափահարենք, չգիտեմ, փարտանք, որ կան մեր հայերը, էլ ուրախացնում են ես դժվար օրերին, նեղ օրերին, ես քամից հետո ձեր ցավը տանեմ, սիրում եմ ձեզ բոլորին։